Սիրելի գյումրեցիներ, ես այսօր եկել եմ ձեզ հետ հանդիպելու եւ ասելու թե ինչն է պատճառը, որ նորից 13 տարի զբաղեցրել եմ Գյումրու քաղաքապետի պաշտոնը եւ նորից առաջադրել եմ իմ թեկնածությունս։ Եթե ինձ մնար, հավատացեք, ես չէի առաջադրի իմ թեկնածությունս, որովհետեւ ես իմ սուրս փառքով դրել էի պատյան։ Բայց այսօրվա երկրի վիճակը տեսնելով Սա Գյումրու քաղաքապետի ընտրությունները չի միայն։ Այստեղից ծագելու է Հայաստանի Հանրապետության փոփոխությունը եւ կառավարության վերին ատյաններում, երկրի ղեկը։ Ուրեմն, տեսնելով թե ինչ է կատարվում Հայաստանի Հանրապետությունում, տեսնելով թե Արցախը ինչ ձևի հանձնեցին թուրքերին, ինչ պայմանագիր են կնքել, 5 միլիարդ դոլարի զենքը թողեցին Թուրքին, ամբողջ գործարաններն ու եկեղեցիները թողեցին Թուրքին, Հայաստանի Հանրապետության տարածքներից հիմա նորից զիջել են թուրքերին, դիմացը եւս այդ պայմանագիր են կնքել, բայց ժողովուրդը տեղյակ չի, խոսում են, որ 300,000 թուրքեր պետք է բերեն լցեն Հայաստան։ Եվ այս ամեն ինչի մեջ, եթե մենք լռենք, ասում է, ապա քարերը պիտաղաղագեն։ Պատկերացրեք, եթե ուզում եք գնահատական տալ այսօրվա ղեկավարությանը, ես մի բան կարող եմ ասել։ Երկրի վարելահողերի 60%-ը չի օգտագործվում։ Այդ պետությունը, յուրաքանչյուր պետություն, եթե իր երկրի վարելահողերի 60%-ը չի վարվում ու ցանվում, այդ ղեկավարներին պետք է արագ կարգով երկրից հեռացնել։ Գյուղատնտեսության նախարարությունը փակեցին, դիտավորյալ։ Գործարանների հիմնելու հետ կապված, աշխատատեղեր ստեղծելու հետ կապված, իրանք ասում են մենք ոչ մի բան չունենք անելու։ Պետք է ժողովուրդը իր համար աշխատատեղ ստեղծի, մենք էլ պետք է գանք հարկերը հավաքենք։ Պատկերացրեք, պետական քաղաքականությունը դա է։ Իսկ մենք ասում ենք, եթե 37 տարի անց է երկրաշարժից հետո, եւ քրկորյան չունենք, որ կա այստեղ Գյումրիում գործարան ստեղծի, աշխատատեղ ստեղծի։ 37 տարի 1915 թվականին Ալեքսանդրապոլում ավելի շատ գործարաններ կար, աշխատատեղ կար, քան 21-րդ դարում Գյումրի քաղաքում։ Պատկերացրեք, 37 տարի բարձրաձայնում ենք, որ պետք է աշխատատեղեր լինի, բայց զամ բարբարո անապատի։ Լավ, եթե դուք պետությունը նմանատիպ գործունեություն չի ծավալում, այսինքն ինքը սեփականություն չի ունենալու։ Եթե պետությունը սեփականություն չի ունենալու, բակոնե անատներին հնարավորություն ստեղծեք։ Միշտորտեք ասեք, որ այս գործարանը, եթե ստեղծեք, սրա ուրեմն արտադրանքը կվաճառվի Հայաստանի Հանրապետությունում։ Բանակը կդառնա ձեր շուկան, որ 70,000 զինվոր կա։ Այսինքն պետությունը ձեռքերը ծալել է եւ ոչ մի բանի մոտիկ չի գալիս։ Իսկ 0.25% վարկերը, որ ամբողջ աշխարհով պատտվում է ու Հայաստանը ստացել է 0.25, ոչ թե 1%։ Բաժանել են իրար մեջ, իրանց հարազատներին են տվել եւ ստեղծել են բանկեր։ Եթե դու եկել ես գողունը հետ վերադարձնելու, դրա համար քեզ ձայն տվեցինք։ Ես էլ եմ տվել չորանարած ձեռքը։ Մի խոսքով, եթե այդպես է, դե բարձրաձայնի, ովքեր են ստացել այդ վարկերը։ Տեղեկացրա մարդկանց, ովքեր են ստացել եւ այս բանկերը, որ բացել են, ուրեմն պատկերացրեք 18-ից 25% վարկեր են տալիս։ Եթե մի երկիր ուզում եք քանդել, տեսեք բանկային համակարգը ինչպես է